Հանուն հոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Գոհանում ենք մեր Տիրոջից, սիրելիներ, Փառք մեր Աստուն Իսուս Քրիստոսին, այսօրվա համար, այս Տերունի օրվա համար, նամանավան դարձյալ մեկտեղ հավաքվելու համար, սիրելիներ։ Թող Աստծո խոսքը ամենքի սիրտը, միտքը լուսավորի, հոգիները ջերմացնի, և կարողանանք այստեղից ողորմություն գտած, բժշկված, օրհնված գնանք մեր տները, սիրելիներ։ Այսօր ամեն անգամվա պես Տիրոջ խոսքից պետք է ընթերցենք և կարդալու ենք այսօրվա եկեղեցու նյութը, Դ թագավորած 20-րդ գլուխ, առաջինից մինչև 11-րդ տները։ Անվան Փոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Այն օրը Եզեկիա մահվան աստիճան հիվանդացավ։ Ամոսի որդին Եսայի մարգարեն նրան եկավ ու նրան ասեց. Տերը այսպես է ասում. Տանդ համար պատվեր տուր, քանզի դու մեռնելու ես ու պիտի չապրես. Նա էլ իր երեսը պատին դարձրեց ու տիրոջը աղոթք արեց ասելով. Ով Տեր, աղաչում եմ, հիշե, թե քո առջևդ ճշմարտությամբ ու կատարյալ սրտով քայլեցի, և քո աչքիդ առջև բարի եղածը արեցի։ Եզեկիա դառնորեն լացավ։ Եսայի տակավին միջին գավիթը ելած չէր, երբ Տերը տիրոջ խոսքը նրան եղավ ասելով. Դարձիր ու իմ ժողովրդիս իշխանին Եզեկիային ասա. Քո հորդ Դավթին Տեր Աստվածը այսպես է ասում. Քո աղոթքդ լսեցի, քո աչքերիդ արցունքը տեսա, ահա քեզ պիտի բժշկեմ ու երրորդ օրը տիրոջը տունը պիտի ելես, և քո օրերիդ վրա 15 տարի պիտի ավելացնեմ, ու քեզ և այս քաղաքի ասորեստանի թագավորին ձեռքից պիտի ազատեմ, և այս քաղաքի պաշտպանությունը պիտի անեմ ինձ համար ու իմ ծառայիս Դավթի համար։ Ու Եսային ասեց. Մի քանի չոր թուզ ար ու դիր վերքերի վրա, և պիտի առողջանա։ Եզեկիա Եսային ասեց. Տիրոջը ինձ բժշկելու ու երրորդ օրը տիրոջը տունը գնալու նշանը ինչ պիտի լինի։ Եսային ասեց. Սա քեզ տիրոջից նշան պիտի լինի, որ Տերը իր արած խոսքը պիտի կատարե։ Ստվերը կամ 10 աստիճան առաջ պիտի գնա, կամ 10 աստիճան հետ պիտի դառնա։ Եզեկիան ասեց. Ստվերը 10 աստիճան առաջ գնալը դյուրին է, հեշտ է, ուստի ստվերը 10 աստիճան թող ետ դառնա։ Եսայի մարգարեն տիրոջը աղաղակեց, ու ստվերը 10 աստիճան ետ դարձավ, այն աստիճանեն, որ Ակազի արևի ժամացույցի վրա իջած էր, ամեն։ Հետաքրքիր բան է, վայրկյանական կատարվող մարգարեություն։ Եսայի մարգարեն գալիս մարգարեանում է, և շատ արագ այդ մարգարեությունը կատարվում է, զարմանալի բան է։ Երբ որ կարդում ենք, սիրելիներ, տեսնում ենք, որ այս Եզեկիա թագավորը ասում է, մահվան աստիճան հիվանդացավ։ Երբեմն մենք որպես քրիստոնյաներ տեսնում ենք, որ մարդիկ կան, մտածում են, որ մարդը, որ հիվանդ է, ուրեմն մեղքի արդյունքը։ Այո, որ վերցնենք ընդհանուր առումով, մեղքից առաջացավ, հա, հիվանդությունը, երբ որ մեղքը աշխարհ մտավ, ամեն ինչ հեղաշրջվեց, ամեն ինչ փոխվեց։ Բայց սիրելիներ, մենք Աստծո խոսքը ընդհանրության մեջ, երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ հիվանդություններ կան, այո, մեղքի արդյունք են։ Հիվանդություններ կան, որ մարդը ոչ մեղքի արդյունք է, ոչ էլ ինչ-որ բանի, այլ մարդը հիվանդացել է այդպես, և իրա վրա պետք է Աստծո հրաշքը կատարվի։ Հիվանդություններ կան, որ մարդուն տանում են ապաշխարության, և այս տեսակ շատ բաներ։ Հիվանդություններ կան, որ մարդուն անփութության արդյունքը, կարա մեղքի արդյունք չլինի։ Եվ տեսնում ենք, այս Եզեկիայի հիվանդությունը զարմանալի հիվանդություն էր, մահվան աստիճան հիվանդություն էր։ Այսօր մեր ժողովրդի մեջ ինչ հիվանդություն գիտեք, որ մահվան աստիճանը,
Ասում են ուռուցքա, խասկեղա կամ չգիտեմ, ծանր սպիտով հիվանդա, որ անբուժելի է, մահացու է, մի խոսքով այդ մարդը գիտի, որ մահանալու է։ Եվ հիշում եք, մենք վերջի անգամ, երբ որ զրուցում ենք, ասեցինք, ինչ ցավալի բան է, որ մարդը հիվանդ պիտի մահանա ու այդ հարազատն էլ գիտի, որ պետք է մահանա, եւ մենք այդ հարազատին խաբում ենք։ Ժողովրդի լեզվով ասած, փշի-փշի արած, ասում ենք, ոչինչ, լավ կլնես։ Բայց այդ խոսքերից ես գիտեմ, որ լավ չի այդ մարդը մահանալը։ Ոչինչ կանցնի, սիրտդ ինչ ա ուզում, քո համար անեմ, ամեն բան անում ենք, բացի մեկ կարևոր բանից։ Այս խոսքի հիմքի վրա ենք մենք ձգտում մարդուն, ասենք, ոնց որ Եսային եկավ, ասեց, ինչ ասեց։ Տանդ համար պատվեր դու, կտակդ գրի, բոլորին զգուշացրա, դու հեսա պիտի մեռնես։ Մարդուն եկավ, ասես ճշմարտությունը։ Մարդ, որը իր ականջներով լսում է, որ քիչ հետո ինքը պետք է մահանա։ Ինչ ա կատարվում այդ տեսակ մարդու հետ։ Երբ որ ես դարձի եկա ու աղոթք էինք անում ընտանիքիս համար, հատկապես մամայիս համար, մամա շատ ծանր հիվանդացավ եւ շատ էի նեղվում Աստծուն, ասում է՝ Տեր Աստված, ոնց ես աղոթում եմ, որ մաման լավանա, ավելի վատացավ, այս ինչ ա կատարվում։ Բայց հետո այս հիվանդության մեջ Աստված սրտիս հետ խոսեց, ես հասկացա, որ հիվանդություններ կա, որ մարդուն տրվում է ապաշխարության համար։ Մենք երբեմն դառնալու ենք մեր հարազատի բարեկամի հիվանդությունից, ծանր ենք լինում, ծանր ենք տանում եւ ասում ենք, ինչի պետք է այսպես լինի։ Բայց մոռանում ենք, միգուցե սա է Աստծո այցելությունը այդ մարդու համար, որ այդ մարդը կարա այդ հիվանդության մեջ դարձի գա, զղջա։ Եվ իմ այրս էլ Փառք Աստծո, Աստուն ճանաչեց, այդպես Քրիստոսին ընդունեց, նոր մահացավ։ Ինչ հետաքրքիր բան է հիվանդությունը։ Սողոմոն իմաստուն ասում է, մի հպարտացիր մարմնիդ գեղեցկությամբ եւ զորությամբ։ Փոքր ինչ հիվանդությունը, փոքր ինչ բանը կարա քո ամբողջ մարմինը թարամեցնի, ծաղկի նման չորացնի։ Եվ այսօր մենք բոլորս էլ գիտենք, միշտ ամենահպարտ, ամենալգտի պահված ունեցող մարդիկ այն մարդիկ են, որ այդ պահին մտածում են առողջ են, ոչ մեկի կարիքը չունեն, ինչ գիտես անեն։ Բայց մի քիչ հետո այդ նույն մարդուն բռնացնում ես հիվանդության մեջ, տեսնում ես ամենախղճալի, ամենաողորմելի մարդն ա դառել։ Բայց այդքան մեծ-մեծ բաներ ես խոսում, մեծ-մեծ բաներ ես անում, ես ոնց ասես, ճլորել ես, նվաղել ես, չես կարում էլ ոչ մի բան անես։ Հետաքրքիր բան ա։ Ինչ լավ ա, որ մենք երբեմն հիվանդանում ենք, չակերտավոր լավ ա, հա, մի հասկացեք, որ ես ողմ եմ հիվանդանալու, բայց ինչքան լավ ա, որ հիվանդության ժամանակ մենք մի փոքր կանգ ենք առնում, փորձում ենք վերանայենք մեր կյանքը, փորձում ենք տեսնենք, ես ինչ հաշիվ ա։ Ես շատ էի վազվզում տարիներ առաջ, շատ-շատ էի վազում, առավոտից իրիկուն շատ ծանր էր վիճակս, մեկ-մեկ հիվանդանում է, ասում է՝ Փառք ես Տեր Աստված, որ հանգիստ ստրվեի տեղս, գոնե կարողանայի մի հատ կենտրոնանայի, կարողանայի իներցիայով չքայլել, իներցիայով չգնալ, այլ Աստծո հետ քայլել։ Եվ տեսնում ենք, զարմանալի բան ա լինում, այս մահվան աստիճան հիվանդությունը շատ ա սարսափեցնում, եւ հենց լսում ա Եսայի մարգարեից, որ ասում ա՝ տանդ պատվերը տուր։ Սիրելի քույրեր եւ պայներ, պատկերացնենք, այսօր ինչ որ մեկը գալիս է մեզ, ասում ա՝ Լևոն, տանդ պատվերը տուր, դու պիտի մահանաս։ Ես ի՞նչ կանեի։ Առաջինը մտածում եմ, վայ, հլը ուր գնամ, հլը մի րոպե, շատ գործեր ունեմ կիսա, դիմացը նոր տարի ա, դիմացը հլը բաներ պետք է անեմ, ուր թողնեմ գնամ, ու պատվեր տամ, ի՞նչ անեմ։ Հավատացեք, երբեմն որ սենց հարցադրումներ տանք մեզ, այ հենց այս պահին պատրաստ ենք մենք թողնենք։ Երբ որ նայում եմ խորքային տեղերը, տեսնում եմ, որ հլը թելեր կա կապված եմ, ես ասում եմ, չէ, հլ ես ворծս մի քիչ կիսատ է, միգուցե ես ծառայությունը, ես ինչ է, ինչ է, բայց մեր ձեռքը չի։ Ցանկացած պահին Աստված կարա մեզ կանչի սիրելիներ։ Եվ ցանկացած պահին մենք պատրաստ պետք է լինենք մեր հաշիվը տալու Տիրոջը։ Դու մեռնելու ես եւ պիտի չապրես։ Այս խոսքերը լսեց Եզեկիան, ինչ արեց, չէ ասում, մի ոպե, ոնց թե պետք ա մեռնեմ, չէ ասում, ես ինչ ես ասում, տարեք սրան սպանեք մարգարեին, ինչ ա անում,
ինքը հասկանում է, որ Աստծո խոսքը նա իրան եկել հասել եւ ասում է, նա իր երեսը պատին դարձրեց։ Զարմանալի է, հիվանդությունը տեսնում ենք, որ այս մարդը հավանաբար շատ անկողնային է եղել եւ հետո էլ կարդում տեսնում ենք, որ ասում է, այդ վերքոտ է եղել, ինչ որ մարմինը տարօրինակ հիվանդություն է եղել եւ ասում է, չոր թուզը այդպես վերքերին էլ կդնեք, կբժշկվի։ Նայեք, Աստված ասում է, պիտի բժշկվի, բայց նաեւ ֆիզիկական միջամտություն էլ ա լինում։ Հիշում եք, Հիսուսն էլ էր զարմանալի ձևով բժշկում մարդկանց։ Հիվանդներ կային, Հիսուսը խոսքով էր ասում, բժշկում էր այդ մարդը։ Հիվանդ կար, Հիսուսը ինչ էր անում, ձեռքով էր կպնում, բժշկվում էր այդ մարդը։ Հիվանդ կար, Հիսուսը թքում էր գետնին, ինչ որ շաղախ էր սարքում թքի միջոցով եւ քսում էր այդ մարդու աչքերին։ Ուրեմն, բաներ կա, մենք բուժումների մեջ շատ բաներ չենք հասկանում, բայց մենք պետք է միշտ Աստծո առաջնորդությանը վստահենք։ Հավատացյալների խմբեր կա, որ ոչ դեղ են խմում, ոչ բժշկի են գնում, չէ, թող Աստված ինձ բուժի։ Է հասարակ բան է Բալամետին։ Դեղը պետք է խմես, լավն ասես, էլի Աստված թող բուժի, բայց Աստված քեզ խելք է տվել։ Մենք երբեմն ծարեղությունների ենք գնում այս իրավիճակների մեջ։ Եվ սիրելիներ, ի՞նչ ենք տեսնում, որ այս մարդը աղոթք է անում, երեսը դարձնում է պատին եւ աղոթք է անում։ Մենք չգիտենք, Եզեկիան բարձրաձայն աղոթեց, մենք չգիտենք, Եզեկիան սրտի մեջ աղոթեց, մենք չգիտենք, կանգնած էր աղոթում, թե նստած, թե ինչպես, բայց մի բան գիտենք, երեսը շրջել էր պատին, ոչ մի բան աչքին չէր երևում, չէր ուզում նայել։ Հիվանդներին է, չէ, մարդիկ կան, որ հիվանդանում են աչքին, այլևս ոչ մի բան չի գալիս։ Այս մամա շատ, շատ մաքրասեր է, այդպես կին էր, և ամեն ինչը սենց պոկիկ ձգտում էր, սիրուն, ձգված, գծած, այդ վերջի տարիները իրա, որ այդպես սանը հիվանդացել էր, հանգարց են ժամանակ անկողինը թեքեր, վայ մի հատ ուղեք, ինչ էք սենց արե, այդ վերջի ժամանակները աչքին բան չէր գալիս։ Ինչ հետաքրքիր է, երբ որ դու պետք է թողնես այս աշխարհը, իրոք տեսնում ես ամեն ինչ փուճ է, ունայնություն է, դու արդեն պիտի գնաս։ Եվ այս մարդը թագավոր աղոթք է անում, և հլը տեսեք ինչ հետաքրքիր աղոթք է անում։ Ով Տեր, աղաչում եմ, հիշե թե քո արջևը ճշմարտությամբ ու կատարյալ սրտով քայլեցի, և քո աչքիդ արջև բարի եղածը արեցի։ Այս աղոթքի մեջ կարծես թե ինքը ամփոփում է մեր ամբողջ միտքը, հոգին, շունչը եւ մարմինը։ ճշմարտությամբ քայլել, ինչը իր միտքը գիտի որնա ճիշտը, ինչ արել։ Մարդը իր կյանքի մեջ թագավորության օրերի մեջ ճշմարտություն է արել, ճշմարտությունը իմանալով քայլեր արել։ Ասում է, իմ սիրտը կատարյալ ձևով աշխատել է մեղչը գործի, կատարյալ է պահել իր սիրտը Աստծո, չի թողել չար խորհուրդներ անցնեն սրտով։ Եվ ի վերջո ինչ է ասում, այս ամենը հերիք չի, գործնական քայլ արել, ասում է, քո առջև եղած բարի բաները արեցի։ Վերջերս մեկին էի հանդիպել, ծանր վիճակի մեջ էր, և ասում է, ինչ կլինի, իմ համար աղոթք արել, աղոթում եմ, ինչ որ բան չի լինում։ Եվ բանից պարզվում է, ինչ, այս մարդը տարիներ առաջ Աստծուն թողել է, գնացել է իր հաճույքներով, իր ապրած կյանքով, հիմա հենց նեղն է անգեր, ասում է, աղոթք արեք։ Այս Եզեկիայի նման, սիրելիներ, մենք էլ երբեմն կանգնում ենք նեղության ժամանակ Աստծուն աղոթք ենք անում, բայց սենց աղոթք անում ենք ոնց որ Եզեկիան։ Ճշմարտությամբ քայլել ենք մենք մինչև այդ հիվանդությունը։ Մենք մեր սիրտը մաքրել ենք չար խորհուրդներից մինչև այդ հիվանդություն ունենալը։ Մենք Աստծո աչքի առջև եղած բաները բարի քարել ենք, գործնական կյանքում բարի քարել ենք։ Եվ այս ամբողջ բաներով հանդերձ ամնում Աստծո առաջ։ Հիշում եք, նոր կտակարանի մեջ է Այծեմնիկը, որ ընգնում է Պետրոսին, գալի բարեխոսում են, ասում են, ինքը լավ բաներ արե, բարի գործեր արե, այս մեկին է հասը, այն մեկին է հասը, բարեխոսում են առաքյալին, այդ մարդու ապրած կյանքը հսկա մի բարեխոսություն կարծես լինի, լավ արածներ, ասում է, Աստված թող տեսնի, ողորմություն անի։ Այո, եւ ոնց որ Եզեկիային, ճիշտ այդպես էլ Այծեմնիկին, եւ այդպես էլ շատ մարդկանց տեսնում ենք, որ Աստված հիշում եւ ողորմություն անում։ Մենք հավատում ենք, որ Աստված ողորմած է, սիրելիներ։ Այսօր ի՞նչ ենք անում մենք,
Մենք շատ անգամ հեռանում ենք Աստծուց, մեր գործերը բարի գործեր չեն լինում, մեր ուզած գործերն են լինում եւ ոչ թե Աստծոն հաճելի գործեր։ Մեր սրտի խորհուրդները երբ ուզում մաքրում ենք, երբ ուզում չենք մաքրում։ Ճշմարտությունը մեր ձեռքն է, որտեղ ուզում ենք ճիշտն ենք անում, որտեղ չենք ուզում ճշմարտությունը չենք պահում, եւ այսպես մտածում ենք լավ կլինի նեղության օրը, լավ չի լինի։ Կարող է աղոթենք Աստված ողորմություն չանի։ Դրա համար ինչքան կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այսօրվանից սկսած Աստծո առջև ճշմարտությունով, կատարյալ սրտով եւ Աստծո աչքի առջև բարի գործերով ապրենք ու ընթանանք։ Թող Աստված մեզ օրհնի, զորացնի, որ մենք այս տեսակ կյանք ունենանք, սիրելին։ Երբ որ գալիս հասնում ենք մի տեղ, հետ նայենք, որ տեսնենք ինչ որ բան ենք արել, թեկուզ քիչ, փոքր, բայց հավատարիմ ձևով, բայց Աստծո ուզած ձևով ապրենք, սիրելին։ Եվ այս Եզեկիայի աղոթքը, երբ որ այս ամեն բանը ասում վերջացնում է, ի՞նչ անում, աչքերի առջև եղածը արեցի եւ Եզեկիան դառնորեն լացեց։ Հիվանդություններ կա, որ իրոք բժշկում է, որ մարդը լացով, ծոմով, հիշում եք, Հիսուսն էլ էր ասում, առաքյալները չկարողացան բժշկվել, ասում է, այդ տեսակ բաները ծոմով ու աղոթքով, չէ՞, պետք է դուրս գան։ Եվ ես լացելը, ես երբ որ մտածում եմ, ի՞նչ հետաքրքիր բան է, ինչի՞ է մարդը Աստծո առաջ լացում։ Գիտեք, լացելը նա չի, որ առաջինը հենց մարդու աչքերին արցունք ենք տեսնում, նոր մտածում ենք լացեց։ Արցունքը դա լացի հետևանքն է։ Առաջի լացը սկսում է մեր սրտում, իսկ արցունքը դա լացի հետևանքն է։ Մարդը կարա սրտի մեջ լացի, բայց արցունք չգա, բայց իր սրտի մեջ լացի վշտանա, տխրի, հառաչի Աստծո առաջ։ Հետաքրքիր է, երբ որ մեր երեխեքը փոքր են կամ դուք էլ բոլորս էլ երբ որ փոքր ենք լինում, ի՞նչ պետք էր լինում հորից ստանային կամ մամայից, ի՞նչ էինք անում։ Լացում էին, գնում լացում էինք իր առաջ, որ այդ բանը տամես, ու տալիս են շատ դեպքերում։ Ի՞նչ հետաքրքիր է, Աստված ուզում է, որ մենք իր առաջ երեխու նման լացենք, ի՞նչ է եղել։ Շատ դժվար է, բայց նաև շատ հեշտ, այո, մենք Աստծո երեխեքն ենք, Աստծո առաջ չամաչենք լացենք, բայց աշխարի մեջ էլ ամուր կանգնեն։ Մենք Աստծո առաջ գնալուց երեխեքի նման գնանք, դատարկված գնանք։ Գիտեք, մի մարդ, որ գիտել, բան չունի կորցնելու, մի կյանքն է մնացել, հեսա թողնում է, ինքը չի նայում, թագավոր է, պալատականները հեսա կասեն, ըհը, եկա, բոյ առած, լացում է, հրաման թող տա այս մարդիկ սենց անեմ, ոչ մեկ աչքին չի գալի, Աստծո առաջ ընգնում լացում է։ Ուրեմն անկեղծ սրտով Աստծո առաջ լացելը շատ լավ է, սիրելին։ Պալատականների ժամանակը։ Ինչա՞։ Պալատականների ժամանակը։ Հա։ Մեզ էլ ժամանակ կա, այո։ Ու ի՞նչ ենք տեսնում։ Եվ Եսային ասում է, դեռ դուրս չեկած Դավիթից, նույն տիրոջ խոսքը հայտնվում է իրեն եւ ասում է, գնա, իրան ասա, որ ես լսեցի իրան, լացը տեսա։ Ուրեմն Աստված տեսնում է մեր լացը։ Հայտնության գրքում էլ հիշում եք ինչ ասում, արդյունքները, ասում է Հիսուս ինքը պիտի սրբի։ Հետաքրքիր բան ասում մեր Տերը։ Եվ Եսային մոտենալով իրեն ասում է տիրոջ խոսքը դարձյալ, որ ես քեզ պիտի ազատեմ Ասորեստանի թագավորի ձեռքից, եւ դու պիտի բժշկվես, եւ ի՞նչ ասում, 15 տարի կյանքիդ վրա ավելանում է։ Ըստ Աստծո խոսքի միակ մարդկանցից մեկն է, որ գիտի ինչքան է ապրելու։ Ստեղ մարդ կա, որ գիտի ինչքան է ապրելու։ Ոչ մեկս էլ չգիտեն։ Բայց միակ մարդկանցից էր Եզեկիան, ըստ Աստծո խոսքի, որ գիտեր 15 տարի Տեր իր կյանքի վրա ավելացրել է։ Ինչ եք մտածում, հիմա որ հայ լիներ Եզեկիան, զարմանալի կլիներ մարդը, այս վերջերս որ ասեցին աշխարհի կործանումն է եւ այլն։ Հայերից մարդիկ կային, խոսում են, ասում են, ախպեր, գնանք բանկից փող եկալենք, գոնե այդ վերջի պահը ծախսենք, մեկը աշխարհը կործանում է գալիս։ Հենա նայ, չի մտածում այդ, որ կործանվում է, ես ոնց Աստծո առաջ պիտի կանգնեմ, ասում է, գնամ այդ վերջի վարկյանին հաճույքը անեմ։ Գիտեք ինչ հիշեցի այդ պահին, Սոդոմ Գոմորի պատմությունը։ Հենա նայ, շատ սարսափելի պատմությունը։ Հրեշտակները խփում կուրացնում են այդ մարդկանց, ի՞նչ են անում։ Աչկերը կույր, էլի ինգած դռան տեղն են մանդալի, չեն խրատվել։ Ասում է, աչկերը կույր, նորից ընգած, ովտի դռան դեմն էին, դուրն էին մանգալիս, որ գոնը էլի գնան, չեն խրատվում։
Ինչ զարմանալի է, մարդիկ կան, Աստված դմփսնում է դրանց, ոնց ասեմ, ինչ ասես անում է, որ ուշքի գա, իր վրա խաբարություն չկա, էլի նույն ձևի կամակորի նման շարնակում է իր մեղավոր ճանապարը։ Այս վերջերս մեր երկբարնայից մեկ հետ էի զրուցում, եվ ասեցի, այդ տղա այսի քեզ նշանը, հլե նա ինչ կյանքի մեջ ես հայտնվել, ինչ օրտնություն թողեցիր, ինչի մեջ ես ընկել, դու չես տենում, չես խրատվում, ուր ես Աստծուն հակառակ կյանք ապրում, ուր ես թույլ տալի մեղքը տենց շարնակվի կյանքիդ մեջ, ինչի ես անհավատարի, մարդու վեճը չի, ինչ անես էլ, հո զորով չես բռնելու այդ մարդուն ասես, արի ստեղ տես ինչ ենք անում, չափահաս մարդ, ու գիտակցում է երևի ինչ անում։ Եվ ինչ ա տեղի ունենում, սիրելիներ, տեսնում ենք, որ ես Եզեկիան հետաքրքիր հարցում ա տալիս, ասում ա, դե որ պիտի բժշկվեմ, ինչ նշան, ինչ բան ցույց կտաս, որ ես վստահ լինեմ, որ կբժշկվեմ, եւ հետաքրքիր բան ա ասում, ասում ա, թող Տերը Եսային ասեց, սա քեզ տիրոջից նշան լինի, ստվերը կամ 10 աստիճան առաջ պիտի երթա, կամ 10 աստիճան հետ պիտի դառնա։ Եզեկիան ասեց, ստվերը 10 աստիճան առաջ գնալը շատ դյուրին է։ Ինչ հետարքիրը, մեր համար լինի, ոնց է դյուրին, մեր իմ համար, ես որ նայում եմ, հեչ էլ դյուրին չէ, այ քեզ բան, ոնց կարա այդ պահին արագ ստվեր, այն ժամանակվա ժամացույցը, սեն ժամացույցներ չի եղել, սիրելիներ, չգիտեմ, ձեզանից ովքեր են եղել Գեղարդում, տեսել եք, չէ, եկեղեցու վրա Գեղարդի, հետարքիր մի արևային ժամացույց կա, սենց սյուն ա պատի վրա ամրացրած, և արևը, որ շրջվում ա, այդ սյան ստվերը ընգնում ա հատուկ գծերի վրա, և ցույց ա տալիս օրվա ժամը, հավանաբար ճիշտ այդ տեսակ մի ժամացույց էր, այս Եզեկիայի պատուհանից էր երևում, այդ պատին, և իրա սենյակից երևում էր, դրա համար ասում էր, թողեց ստվերը, այսքան աստիճան այն կողմ կդառնա։ Եվ ինչ ա ասում Եսային, ասում ա, հեշտ ա, էդի թող հետ դառնա, պատկերացնում եք ինչ ա տեղի ունեցել, չգիտեմ, ոնց ա այդ բանը եղել, շատ զարմանալի հրաշք ա տեղի ունեցել, ստվերը հետ դառնա, ժամանակ, այսինքն, ոնց որ հակառակ ա պտտվել, զարմանալի բաներ ա եղել։ Բայց թե առաջ գնար, թե հետ դառնար, թե տեղում կանգներ, ինքը գիտի, որ Աստծո համար անհնարին բան չկա, ընենց բանը ասում, որ տեստի էդի Աստվածը անողը, և ասում է, թող երկու աստիճան ստվերը հետ դառնա։ Եսայի մարգարեն տիրոջը ավաղակեց, ու ստվերը 10 աստիճան ետ դարձավ, այն աստիճաններին վրա ակազի արևի ժամացույցի վրա իջած էր։ Ուրեմն այդ ժամացույցը ակազն էր սարքել, և այդ ժամացույցի վրա երևացող ստվերը 10 աստիճան հետ դառնա։ Ինչ հետաքրքիր հրաշք ա տեղի ունենում, սիրելիներ, նշան ա տեղի ունենում, և այս մարդը, Եզեկիա թագավորը հասկանում ա, որ ինքը բժշկվելու է։ Այսօր, սիրելիներ, հերթը մերն ա, մեր կյանքի մեջ մենք ինչ նեղությունների ենք հանդիպում, ինչ այդ պահին, ինչ լուրեր ենք մենք լսում, ինչ վիճակի մեջ ենք մենք հայտնվում, մի շատ կարևոր բան կա, ոնց որ Եզեկիան կանգնեց, աղոթեց, թե իրա հիվանդությունից բժշկվելու համար, և թե թշնամուց ազատվելու համար, այսօր այդ նույն Աստվածը կարա մեզ էլ բժշկի, այսօր այդ նույն Աստվածը կարա մեր թշնամիներից էլ մեզ ազատի, սիրելիներ, միայն թե մենք կարողանանք թագավորի նման այդպես ճշմարտությամբ քայլել մեր ամբողջ կյանքի ընթացքում, կարողանանք մեր սիրտը մաքուր պահել, կարողանանք Աստծո առջև բարի գործեր անել։ Մարդ կա մտածում ա, բարի գործը անպայման մի բան անեմ, պետք ա Հիսուսից պատմեմ, չէ։ Մի տղա կար այդպես ինձանից ջահել, մի օր դուրս եկա տանից, գնում էի տեղ, և ես երիտասարդը ծանը ծանրոցները ձեռքը գնում ա ճանապարհին, հետևից մոտեցա, օգնեցի, այս տղան զարմանում ա, որ ես մեծ, այսպես ասած, ձյաձյան ինձ օգնում ա, որ ես պայուսակները տանեմ, հասանք տեղ, դրեցի, ասեցի ստեսուն, ինքը շրջվեց ինձ, սենց ա, բայց ինչ անեմ ձեր համար, ասի, ինչ որ ես քեզ արեցի, նույնն էլ դու ուրիշին կտենաս արա, թողեցի, գնացի։ Մեզ թվում ա, երբեմն ավետարանը մարդկանց մենակ խոսքով պետք ա ասենք, բարի գործեր անելով, բարի գործեր անելով, ամեն տեղ, ընտանիքից սկսած, մինչև աշխարհի ծայրերը, երբեմն մարդկա միշտ դրսի մարդկանց ա օգնում, ոչ իրա կնոջը, ոչ իրա երեխուն, ոչ մեկին չի օգնում,
ասում է թող մարդիկ տեսնեն ես ինչ լավն եմ, բայց ընտանիքի մեջ կինը ասում է ես ինչ ծանր վիճակը։ Ես էլ եմ այդ ծայրահեղության մեջ ընկել։ Մի օր շատ էր կինս նեղված, միշտ աղոթք էր անում։ Մի օր էլ ասում է, հեսա զանգելու եմ, եղբարակցուն ասեմ, Լևոն, եղբորը մեր տուն կուղարկեք, մի փոքր գործ կանելու։ Ինձ ասում։ Ասի կներես, էլի ճիշտ է, ես գիտեմ շատ բաներ իմ ընտանիքից զրկել եմ, որ հասցնեմ, այդ անեմ, այն անեմ, բայց ճիշտ ես ասում, կփորձեմ, որ հավասարակշռվեմ։ Դրա համար հիմա ձգտում եմ առաջինը, մեր տան մեջ ինչ որ խնդիր ա լինում, արագ լուծեմ, մի փչացած բան կա, սարքեմ արագ, որ իմ այդ ազատ ժամանակը կարանամ ուրիշ տեղ օգտագործեմ։ Վերջը, Աստված թող օրհնի բոլորիս, զորացնի սիրելիներ, որ մենք կարողանանք իրոք Տիրոջ առջև ճշմարտությամբ քայլել եւ Աստծո խոսքը ճշմարտությունը։ Հիսուս Քրիստոսը ասում է, ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ ճանապարհը։ Մենք Քրիստոսին լսենք, խոնարհվենք իր խոսքի առջև, մեր միտքը, մեր սիրտը մաքրելով եւ կարողանանք բարի գործեր ունենալ Աստծո առջև, սիրելիներ։ Մենք երբեմն անում ենք մարդուն, որ մարդն էլ ինձ անի, ոչինչ, մի ակնկալի մարդուց, դու միշտ արա Աստծո առջև եւ Աստծուց ակնկալի։ Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու փառքի համար, ամեն։